Իսկ ինչու ճանապարհը չպիտի կառուցի Հայաստան պետությունը, ինքը վերահսկի իրեն սուվերեն տարածքում։ Դա ինչ է։ Սուվերենության արտահանում որևէ պետության, սեփական սուվերենության կրճատում կամ վերացում, դուք ճիշտ եք, ճանապարհը լավ է, պիտի լինի, որպեսզի տնտեսությունը զարգանա, բայց պիտի այդ ճանապարհները օգտագործելով ինվեստիցիաներ կառուցի Հայաստան պետությունը ուրիշների օգնությամբ եւ ինքն էլ իրեն տարածքում կատարի հսկողությունը։ Միակ տարբերակը սուվերենությունը չկորցնելու համար այդ տեսակի ճանապարհների կառուցումն է եւ հսկողությունը։ Այդ դեպքերում էլի կգանք նույն պատմությանը, որ ամեն ինչ, բոլոր դրսի ծրագրերը Հայաստանի այսօրվա վերաբերյալ կատարվում է թալանի եւ սուվերենությունը քչացնելու նպատակով։